dit un château, vi sunt iertit area șatrumen institutum, men institutu jamanakin sloveti lavagun institut na yerel yete arachin yergor tertovlet latvia institutet, latvia institutu darom nes firma hima, arta durma dever ambogt asharun, is men institutu hertov zafetsi, korpusneri zafetsi, şenker zafetsi, Հիմալ բասեն ամնասել, որը պետք է անպայման պետք է, ոգանական կինյա ինստիտուտում հնարավորա հրդեհների համար, բասենի արդեն 15 տարի ծախած, հերթով ծախում են, ինստիտուտը հերթով ծախում են, գիտությունը վերացնում են։ Այս ջրավազանի տարածքը 15 տարի առաջ են վաճառել։ Այո։ Բայց ինչու է հիմացուցելանում։ Որովհետև հերթով վաճառում, վաճառում։ Կոնկրետ այս տարածքը 15 տարի առաջ են վաճառել, նոր եք դուք բողոքում։ Նոր են բողոքում, որտեղ նոր են սկսել աշխատել։ Շինարարությունը նոր են սկսել, հա։ Բայց չէ՞ որ դատարանը կասեցրել է շինարարության ընթացքը։ Այդ դեպքում ինչու է շարունակում ձեր գործընկերներից մեկն ասաց որ քաղաքապետարանը ցույլ է տալիս շարունակում է այո քաղաքապետարանը ցուցանցավ նշանակում ցուցանցը տալիս է նոր շարունակում է հետևաբար մի տարիներով ապին քաղաքապետարանը գործում է հա տարիներ առաջ մենք չենք իմացել այդ ամենի չի արվել ոչ մեր գիտականների մտածությամբ Եթե հիմս իմացանք, մենք սկսեցինք բողոքել, արդեն։ Երկրի ղեկավարը ձեր կարծիքով տեղյակ չի՞ է գործում։ Երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը։ Իսկ հիմա տեղը, մենք քանի անգամ գնացել ենք բողոքում, բայց Նիկոլ Փաշինյանը անգամ մեզ չի ընդունել։ Հա։ Տեղը պիտի որտեղ նա ասում էր որ 3 միլիոն վարչապետ կա այս երկրում։ Դուք էլ որպես վարչապետ հաստատ չեք կարողանում որոշումներ կայացնել։ Ուրեմն չի կարողանում որոշումներ կայացնել։ Ճիշտ է, ինքը գիտության համար շատ մեծ բան արեց, որտեղ մենք գիտաշատող ենք, միզերի աշխատավարձ ենք ստանում։ Հիմա ատեստացիաներից հետո ամեն տարի մեր աշխատավարձը բարձրանում է, ճիշտ է։ Բայց հնարավոր չի տալիս աշխատելու։ Ինչ ենք ստանում ստաց։ Աշխարհի գործերը ունենք։ Գործերը պիտի դնենք հոդվածներ, պիտի գնենք ատեստացիայի, պիտի մասնակցենք։ Այդ սա գիտնականը պիտի անի։ Ձեր առուն ազգանունը կհիշեցնեք։ Ամալի Հարությունյան։ Ո՞վ եք որպես աշխատող։ Ամենակարևորը 52 տարի ես գիտաշխատող եմ, շատ սիրում եմ այս ինստիտուտը։ Եվ ամեն ինչ անում եմ, որ երիտասարդները գան, սովորեն,